Քոչարյան, համեցեք։ Ուրեմն 2 օր առաջ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովում երկար քննարկում եղավ կապված կանոնակարգի, սահմանագծման կանոնակարգի հետ կապված շատ հարցեր ուղեցինք, մտահոգություններ ասվեց եւ ընդհանրապես վերջին 3-4 ամիսներին այս ամեն ինչ շատ խոսվեց, մատնանշվեց այն խնդիրները, այն վտանգները, որոնք կան։ Այնուամենայնիվ այսօր քաղաքացիական պայմանագրի կուսակցության պատգամավորները հաստատեցին կանոնակարգը 67 կողմ ձայներով։ Հիմա այստեղ, ինչպես այնտեղ, նաև այստեղ ուզում բարձրացնել այս խնդիրը, նախ եւ առաջ որ մեր հանրությունը հասկանա ինչ է կատարվում ու ինչ սխալ բան է ստորագրվել, խոսքը հատկապես 5-րդ կետի մասին է, երբ որ խոսքը գնում հատվածային սահմանազատման մասին, այսինքն նույն տավուշի օրինակով հնարավոր է, որ հետագայում մենք զիջենք տարածքներ, իսկ դա ասում եմ այն կոնտեքստում առաջին հերթին, որ մեր զինվորը հնարավոր է հետ քաշվի, այդտեղ կանգնի ադրբեջանցին, ու դա մենք անենք առանց իմանալու, թե ինչ է լինելու ընդհանուր սահմանի երկայնքի գծով, այսինքն այնտեղ, որտեղ պետք է ադրբեջանցիներ դուրս գան, փաստացի նրանք կարող են դուրս չգալ, պրոցեսը կեսից վիժեցնել, եւ մենք հայտնվենք մի իրավիճակում, երբ որ մենք փաստացի տվել ենք եւ չենք ստացել մեր ստանալիքը։ Հիմա այս կոնտեքստում որն է այս կուրորեն ադրբեջանին հավատալու պատճառները, արդյոք արցախցիների հանդեպ իրականացրած ցեղասպանությունն է, արդյոք այնա, որ իրանք հավակնություններ ունեն մեր սուվերեն տարածքների նկատմամբ, արդյոք այնա, որ նույն այս օրերին, որ դուք ստեղ կանոնակարգ եք ընդունում, իրանք զուգահեռ արևմտյան Ադրբեջան վերադառնալուց են խոսում, ու արևմտյան Ադրբեջանը իրանք անվանում են Հայաստանը։ Որն է սրա, ինչ պատասխան ենք տալու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, երբ որ լինի հենց այս ցավալի վտանգները։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, ընդրեմ համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ինչ կանեմ, տեսեք ինչ թափանցիկ եք աշխատում, որ գիտեք իմ թղթապանակի մեջ ինչ կա եւ ինչ չկա։ Ուրեմն մենք որդեգրել ենք որոշակի ռազմավարություն, եւ այդ ռազմավարությունը հետեւյալն է, որ անվտանգային ոլորտում ընդհանուր առմամբ մեր ռազմավարությունների հիմքը պետք է լինի լեգիտիմությունը, եւ մենք հետևում ենք այն ռազմավարությանը, եւ այն ինչ այսօր ազգային ժողովը վավերացրել է, ես կարծում եմ, որ մենք պետք է ըստ արժանվույն գնահատենք այդ իրադարձությունը, որովհետեւ դա չափազանց կարևոր իրադարձություն է, որովհետև մենք դրանով արձանագրել ենք Հայաստանի Հանրապետության տարածքների, լեգիտիմ տարածքների, սահմանների, սահմանազատման սկզբունքները, եւ այդ սկզբունքները պետք է կյանքի կոչվեն։ Եվ գիտեք, ինչու ես սկսեցի ռազմավարության։ Ընդգծելու համար հետեւյալը, որ պարզ է, որ եւ Հայաստանի ներսում, և Հայաստանից դուրս կլինեն տեսակետներ, կարծիքներ, կլինեն որոշակի մտածված գործողություններ մեր ռազմավարությունից շեղելու համար։ Մենք այդ ռազմավարությունից չենք շեղվելու, բայց միևնույն ժամանակ նաև հաշվի ենք առնելու, լսելու ենք բոլոր հնարավոր արգումենտները, բոլոր հնարավոր մտահոգությունները, բայց նաև պիտի արձանագրեմ, որ այդ մտահոգությունները հասցեագրելու բոլոր մեխանիզմները վավերացրած կանոնակարգը նախատեսում է, եւ ընդհանուր առմամբ պիտի արձանագրեմ նաեւ, որ կանոնակարգում սահմանված է ոչ միայն հատվածական սահմանազատման հնարավորություն, այլև սահմանազատման գործընթացը ըստ էության ավարտվում է ամբողջական սահմանազատման գործընթացով, այսինքն եւ ուրիշ կերպ չի կարող լինել, որովհետև ամեն հատված
պետք է սահմանազատվի, այդ սահմանազատումը պետք է արձանագրվի որևէ կերպ եւ հետագա process-ները իրականացնելու համար։ Իսկ այն, ինչ որ տեղի է ունեցել նախորդ շրջանում, Գիրանց ոսկեպար հատվածում, ես էլ եմ ասում, կան տարբեր գնահատականներ, իմ գնահատականն այն է, որ դա շատ մեծ եւ շատ լուրջ հաջողություն է առաջին հերթին անվտանգային ոլորտում, որովհետեւ հիշում եք, բոլորը ասում էին, թե ինչպես են երեխաները դպրոց գնալու Տավուշի մարզի Գիրանց գյուղում, երեխաները Տավուշի մարզի Գիրանց գյուղում դպրոց գնում են հաճույքով, անվտանգության զգացումով եւ Գիրանցում դպրոց գնալը վերջին 35 տարում ավելի անվտանգ չի եղել, քան այսօր է։ Եվ մենք այս խնդրի լուծումը ուզում ենք շարունակել, այս իրադրությունը ուզում ենք ստեղծել Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանամերձ բնակավայրերում։ Շնորհակալություն, արձագանք։ Ուզում եք, շատ բան կարող եք ուզենալ, մենք կարանք հավատանք, կարանք չէ, ու բնականաբար շատ բաների նաև տեսնելով գործողությունները մեղմ ասած հավատ չեն ներշնչում։ Բայց հիմա ես խոսում կոնկրետ բանից։ Այս մոլորեցնելը պետք չէ, որտեղ կոնկրետ այս կանոնակարգում գրված է, որ սահմանազատումը հատվածային արվում է առանց վերջնականի ու կոնկրետ հողի վրա փոփոխությունները արվում են մինչև վերջնական համաձայնեցումը։ Հիմա կոնկրետ, եթե օրինակ հաջորդ հատվածը արվում է, ասենք, Տիգրանաշենում, եւ հայ զինվորը հետ ակաշվում ինչ որ մի կետ, հետո հերթի երբ որ հասնում օրինակ Ջերմուկում, որտեղ մեր սուվերեն տարածքում է գտնվում Ադրբեջանը, ու իրանք ուղղակի դա չեն անում, պրոցեսը դանդաղացնում են, երկարացնում են, բայց մենք արդեն փաստացի, ինչպես տավորշում ենք հետ քաշվել, նույնիսկ հետ ենք քաշված լինում այստեղ, ինչ ենք մենք անում։ Հասկացա, մինչև վերջ չի հասնում, չի ստորագրվում, է հետո, բայց արդեն դուք տվել եք, չէ՞, իրանց տալունը, ու լոլոն էլ պետք չի ստեղ կարդալ, խնդրում եմ կոնկրետ։ Ուրեմն, ես հասկանում եմ, որ գուցե Գիկոսի մահը այն քիչ գրքերից է, որոնք դուք կարդացել եք, բայց կանոնակարգում նման ձեր նկարագրած մեխանիզմները ամենևին էլ այդպիսին չեն, և պետք չի ամեն անգամ, էլ եմ ասում, Գիկոսի մահի սցենարները, որ գնացին մարդի, ունեցավ որդի, Գիկոս գլխակը պոպոս, վեր լավ ծառին, վեր ընկավ քարին, վայ Գիկոս ջան, այսինքն մենք իրականացրել ենք թափանցիկ գործընթաց, և այն, որ դուք նկարագրում եք կանոնակարգում, այդ ամեն ինչը, դա ձեր մեկնաբանությունն է, որը ձեր մեկնաբանությունն է, բայց կա ի վերջո կանոնակարգի տեքստ, որը հրապարակային է և որը լիարժեք համապատասխանում է Հայաստանի Հանրապետության պետական շահերին, և մենք շարունակելու ենք հետապնդել այդ պետական շահերը համաձայն նախկինում իմ ցույց տված տրամաբանության։ Շնորհակալություն։